Առանց երաժշտության կյանքը սխալ կլիներ, մտածում էր Նիցշեն։ Սխալները ուղղելու ժամանակն է։ Եթերում Նոտա Նոտան է, բարի երեկո, զբաղեցրեք ձեր տեղերը։ Տեսնենք, թե որքան են սխալվում մեր այսօրվա մասնակիցները։ Այսօր Նոտա Նոտա են խաղում DJ Ռելաքսի, Հայարփի Ապինյանի, DJ Սմոքի և Սեդա Սեյրանյանի հետ։ Բարի երեկո, սիրելիներ։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ այսօր իմ տաղավարում եք և միանգամից ուզում եմ հարցնել, պատկերացնում եք արդյոք ձեր կյանքը առանց երաժշտության։ Իհարկե ոչ։ Ոչ, Ոչ մեկ չի պատկերացնում։ Ես նույնիսկ ասեմ, որ կան շատ մարդիկ, ովքեր չեն պատկերացնում իրենց կյանքը առանց ձեր երաժշտության, բայց այսօր խաղալու ենք ուրիշների երաժշտությամբ, որտեղ երաժշտությունը կյանք է։ DJ Ռելաքսին եմ ուզում առաջին հարցս ուղղել։ Կա մի երգ, որը անհնար է ուղղակի միքսել։ Չէ։ Չկա այդպիսի բան։ Այսինքն DJ-ների համար ամեն բան հնարավոր է։ Ամեն ինչ։ Հայարփի, դուք անում եք երգերի cover տարբերակներ և անում եք քանանով։ Նախ առաջին հարցս, դուք մաքսիմալիստ եք։ Այո։ Դրա համար եք ընտրել լարային գործիքներից ամենաշատ լարեր ունեցող գործիքը։ Եվ երբ որ ներկայացնում եք cover-ները, օրինակ Snoop Dogg եք նվագում մեր քանոնով։ Ինչ եք կարծում, ինչ ռեակցիա կունենար Snoop Dogg-ը, եթե լսեր այդ կատարումը։ Ինձ թվում է իր համերգի բացումը այդպես կլիներ։ Հիանալի է, ես անհամբեր կսպասեմ այդ օրվան։ Ես Սմոք, ինչ երգով ես սկսում միջոցառումը։ Նայած միջոցառում, տենց հստակ երգ չկա։ Ամեն միջոցառում ունի իրա Նախ սկսվում է DJ Հա, տենց ինտրոյային ինչ-որ բան ու տենց ըստ mood-ի ընտրում ենք համապատասխան երգը։ Եղել է որ միջոցառման կեսից թողես գնաս։ Հա։ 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 Անկեղծ, սենց, որ ինչ անում ես, ինչ անում ես, չեմ պարում, միկրոֆոնը վերցրել եմ, ասել եմ՝ Ժողովուրդ ջան, ներողություն, եթե ես ձեզ խանգարում եմ, հիմա ես կգնամ։ Ու սենց փակել եմ նոթբուքս, հավաքել եմ, գնացել եմ։ Սեդա, ձեր երգեցողության ոճը DJ-ական միքսերի մեջ պատկերացնում եք։ Այո, իհարկե, մենք լիքը արդեն երկրորդ համագործակցությունը գուլում։ Լավ, ոնց եղավ, ով ում ասեց, առաջարկեց։ Իդեաները, սենց այդ որ միտքը եկավ, կապեցի Սեդայի, միանգամից տեսա Սեդային իր երգեցողությամբ ու այդպես ու տենց շարունակում ենք հələ Շատ հետաքրքիր համագործակցություններ։ Այնքան բաներ ունենք անելու և ունենք նաև գուշակելու աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա, քանի որ մենք խաղում ենք նոտա նոտա։ Եվ այսպես, առաջին փուլում 15 երգից բաղկացած հարցաբազա է, երեք առաջադրանքներով, երկրորդ փուլում երգերն էմոջիների տեսքով են, երրորդում չափազանց անհասկանալի տեսքով, իսկ չորրորդ փուլում կարաոկե ենք երգելու։ Այս ամենից հետո սուպեր խաղ, որ զույգը կսկսի խաղը, կպարզենք հենց հիմա հատուկ հարցի օգնությամբ։ Ձեր առջև դրված թղթերի վրա դուք կգրեք պատասխանի ձեր տարբերակը։ Այն դուետը, ում պատասխանը առավել մոտ կլինի իրական թվին, նա էլ կսկսի առաջին փուլը։ Եվ այսպես հարցը. Մայքլ և Ջենեթ Ջեքսոնների Scream-ը համարվում է բոլոր ժամանակների ամենաթանկ երաժշտական տեսահոլովակը։ Որքան է կազմել դրա բյուջեն։ 20 վայրկյան ժամանակ։ Բայց սթրես։ Smoke. DJ Smoke։ Ձեր տարբերակը։ Եվ այսպես խնդրեմ, ձեր տարբերակը 750 750 միլիոն ինչ։ Դոլար։ Դոլար։ 750 միլիոն դոլար ձեր տարբերակն է և ձերը 7 միլիոն, ճիշտ եմ տեսնում։ 7 միլիոն դոլար, և սա դիպուկ պատասխան է, որովհետև իրականում հենց 7 միլիոն դոլար է կազմել բյուջեն։ Եթե հաշվի առնենք գնաճը, այսօր այն համարժեք է 13 միլիոն 900 հազար դոլարին։ Իսկ տեսահոլովակի ռեժիսորն ասել է, որ իրենք չունեին սեփական տիեզերանավ, ուստի պարզապես սարքեցին հատուկ տեսահոլովակի համար, դա էր պատճառը, որ տեսահոլովակը այդքան թանկ էր։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտող, թանկագին մասնակիցներ, մեր խաղը սկսվում սկսելու են DJ Smoke-ը եւ Սեդա Սեյրանյանը, բայց մինչ այդ Ձեր ուրախությունը կարճ կտևի։ Թուլացնում ենք մկաները, լարում ենք զգայարանները։ Զազ, Sting, Թաթա։ Մենք խաղում ենք նոթա, նոթա։ Առաջին փուլ երաժշտական աղյուսակում 15 երգեր են, որոնք պետք է գուշակել ըստ խոսքերի, երաժշտության եւ տեսահոլովակի։ Առաջին ենթաբաժնում օտարալեզու երգեր են, որոնց խոսքերը մեղմ ասած թարգմանվել են։ Կատարվել է դա Google Translate-ի միջոցով։ Արդյունքի համար ոչ մի ահաբեկչական խմբավորում պատասխանատվություն չի ստանձնել։ Երկրորդ անվանակարգում մեղեդիները հնչում են մեր սեփական մեկնաբանությամբ, իսկ տեսահոլովակները համր կինոյի ժանրից են։ Պետք է գուշակել երգերն առանց ձայնի։ Անվանակարգերում երգերն այսօր ծովային են, գիշերային ու հարսանեկան։ Եվ այսպես, Smoke, Սեդա, խնդրեմ, ընտրեք ինչպես եք ուզում գուշակել։ Արի հարսանեկան։ Արի հարսանեկանից սկսենք։ Հարսանեկանը տեսահոլովակներն են մեզ մոտ, որոնք անձայն են լինելու։ Պետք է տեսահոլովակը գուշակել։ Քանի միավոր։ 50։ 50, հարսանեկան 50, խնդրեմ։ Սեդա։ Սոնա Շարգերդյանի հարսի շոր։ Սոնա Շարգերդյան հարսի շոր, ճիշտ է։ Շարունակեք խաղը։ Շարունակում ենք հարսանեկանի 40։ Հարսանեկան 40։ Smoke։ Սեդա։ Հայկական բանը, Նորոյի հարսանեկանն է։ Նորո ամենալավ հարսանիքը, ճիշտ է։ Ռելաքս, ռելաքս մի եղեք, խնդրում եմ, միացեք խաղին։ Թուլացնում եմ, մկանները թուլացել եմ։ Վերջից գալիս ենք հետ։ 30, վերջից գնում ենք հետ։ 30, հարսանեկան 30։ Այս մեկն է։ Այս Maroon 5։ Maroon 5։ Maroon 5, ճիշտ է, Sugar։ Բրավո, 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 բրավո։ Եվ ինչ ենք անում, ինչպես յուրաքանչյուր հարսանիք, որ չես ուզում շուտ դուրս գաս այնտեղից գնաս տուն, մնում ենք հարսանեկանում, թե ամեն դեպքում գնում ենք after party, օրինակ ծովային կամ գիշերային։ Եկեք վերջացնենք հանգիստ։ Վերջացնենք հարսանեկանը նոր։ Որ Սմոկը մի քիչ աչուրք տանել։ Մինչև վերջ մնացող հյուրերը շարունակում են հարսանեկանը եւ ցանկանում են վաստակել 10 թե 20 միավոր։ 20։ 20, 20 միավոր։ Աբրահամ Ռուսո։ Աբրահամ Ռուսո։ Դե միշտ ապեք, այո։ Աբրահամ Ռուսո, Աբրուչալն է։ Աբրուչալն է, ճիշտ է։ Եվ հարսանեկան 10-ը, ինչ դժվար էր կռվել։ Ավարտենք, ավարտենք, ավարտենք։ Ավարտում ենք հարսանեկանը։ Արամե Քավոր։ Այո, ճիշտ է, Արամե Քավոր։ Եվ ավարտված է հարսանեկանը, Սեդա, Սմոկ, դուք եք ընտրում, գիշերային, ծովային։ Գիշերայինի 50-ը։ Գիշերայինի 50-ը, խնդրեմ։ Գիշեր, լուսնյա գիշեր, վայ լե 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 լե։ Չէ՞։ Լուսնյա գիշեր։ Լուսնյա գիշերը ճիշտ է։ Բայց որ լուսնյա գիշերը, բայց ուրիշ լուսնյա գիշերը։ Բայց ուրիշ լուսնյա գիշեր էր, բայց ամեն դեպքում հնչել է երգի վերնագիրը, բայց շատ ընդունում եմ որպես պատասխան։ Սևակ լուսնյա գիշեր, լուսնյա գիշեր, մոտավորապես։ Ինչու՞ն եմ։ Կանգնեցրեք ինձ, ընտրեք, ինչպես եք ուզում։ Լավ, լավ, արժա, շարունակի։ 40, գիշերային 40։ 40, մենք հետ ենք։ Գիշերային 40, հա, տես գիշերը ավելի գայթակղիչ է։ Էս Հայկոնը, Հայկոնը, առանձին ենք չի խանգարում։ Եկ այս գիշեր, Ճիշտ է, եկ այս գիշեր։ Հաջորդը ինչ եք ընտրում։ Գիշերով գնացինք գիշեր։ Գիշեր։ Գիշեր, 30։ Լավ։ Գիշերային 30։ Դու ես մեկը որոշումը։ Մի րոպե։ Արմինկան չի։ Չէ։ Ոչ։ Ոչ, Բին։ Դուք եք։ Մի րոպե հանգստացի։ Հայարփի դու ասա։ Ես այդ նոչ, Նոչ, այո։ Տես 30-ները միշտ իրանցն են։ Անդրեյ Գուբին, այո, նոչ։ Ահա։ Տես 30-ները միշտ իրանցն են։ Այդ 30-ները ինչ ենք տալիս։ Եվ ինչ ենք անում։ 20-ը, գիշերը 20-ը մտան։ Գիշերային 20, սովորաբար գիշերը կրքերը բորբոքվում են, բայց մեզ մոտ միավորները նվազում։ Գնացինք։ Снова свидание. Ես եմ օգնում։ Շատնով։ Ласковый май, седая ночь, ճիշտ է։ Դրանով ա սկսում Գիշեր։ գործը։ Գիշերային 10։ Սիլվա Հակոբյան, գիշերը։ Նոտա չի Սիլվա հնչել։ Հակոբյան, գիշերը։ Որտեղ անգիր գիտեմ այդ երգերը։ Դուք եք ընտրում։ Ծովայինի էլի վերջից գանք։ Հա, էլի ծովայինի վերջից գանք։ 50-ից մի անգամ։ Հա, բայց 30-ը չենք, արի 30-ը չանենք, 30-ը միշտ իրանցն է։ Արի 50-ից սկսենք։ Լավ։ Շատը մեզ, քիչը իրանց։ Ահա, ծովային 40, 50։ 40-ը։ 40։ Ծովային Այս անգամ ուրիշ 40։ ձև անենք։ Ծովային 40։ Ծով, ծով, անհուն աշխարհ, մերձափնյա ալիքների փրփրուն շրջուն, բարձրանալ քեզանից վերև, ինչպես Մորե, մորե, տա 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 տարամ։ Բրավո, իհարկե Հա, ձեր միավորները բարձրանում են։ 30-ը չէ։ Արի 50-ը։ Գիտեմ ես 50-ը։ ծովային երգեր։ 50-ը։ Ահա, ծովային երգեր 50, խնդրեմ։ Ես խմում եմ մինչև հատակը նրանց համար, ովքեր ծովում են։ Նրանց համար, ովքեր ծովում են, ովքեր սիրում են Մորե։ ալիքներ։ За тех, кто в море։ За тех, кто в море, ճիշտ է։ 30-ը չենք ընտրում, 20-ը։ Ծովային Բայց 20։ ինչի Չէ, կարող է 30-ը իրանցն է, մերը չէ, չէ, լինի։ իրանցն է, 30-ը թողում ենք իրանց։ Ավանդական իրանցն է։ Խնդրեմ, ծովային 20-ը։ Դա դուք եք հայարփի։ Я морячка, ты моряк. Այո, շատ ճիշտ է։ Ты морячка, я моряк։ Моряк, рыбачка, я рыбак։ Եվ դուք եք ընտրում, 30-ը կընտրեք, կտանեք։ Չէ, 50-ը։ Մնացել է 50-ը։ 50-ը։ Չէ, մնացել է Չէ, 10 և մնացել է 10 30-ը։ 30։ 30 միավոր, խնդրեմ։ Նավերը կոտրված են, Վայ, գիտեմ։ դուք եք սեղմել։ Նավերը կոտրված են, սնդուկները բաց են, զմրուխտներն ու ռուբինները ցրվում են ինչպես անձրևը։ Եթե ուզում ես հարուստ լինել, եթե ուզում ես հարուստ լինել, Լինել, դու մնա մեր մեզ թագավորը հետ, տղա, կլինես։ մնա Տղա, մեզ мальчик, հետ։ оставайся с нами. Оставайся, Мальчик, мальчик, Мальчик с нами. Будешь нашим Королём. королём։ Մուսիկի երգ։ Սահակյանցի հանճարեղ մուլտֆիլմի, այո։ Եվ դուք ճիշտ էիք, 30 միավորը գնաց նրանց, և վերջին 10-ը, որը կարող է լինել երկու դուետներից յուրաքանչյուրին է։ Խնդրեմ։ Կար մի քաջ կապիտան։ Կապիտան, Կապիտան։ Песенка։ Վերջից Այո, այո, այո։ Ինքը Եվ մենք հենց այդ ժպիտով էլ կապիտանական ինչու ոչ մենք ավարտում ենք առաջին փուլը։ 340 միավոր DJ Smoking-ը 340։ Սեդա Սեյրանյանին են և գեներալական տարբերությունն է այս թվի և 110 միավորի միջև, բայց ոչինչ, խաղը առջևում է։ 2016 թվականին Մոցարտն ավելի շատ ձայնասկավառակ է վաճառել, քան Բեյոնսեն։ Մինչդեռ դուք մտածում եք, թե ինչպես է դա տեղի ունեցել, մեր մասնակիցները պետք է գլուխ հանեն այս փուլի առաջադրանքներից, էմոջիներից։ Ձեր էկրանին կհայտնվեն տարբեր էմոջիներ, որոնցով գաղտնագրված են տարբեր երգեր, երգերից տողեր և գուցե նաև ինչ-որ իմաստով տեսահոլովակներից հուշումներ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի պարագայում կվաստակեք 20 միավոր։ Նաև ցանկանում եմ տեղեկացնել, որ այս փուլը մենք հիմնականում խաղում ենք մի երգչի կամ երաժշտի երգերով և այսօր ձեզ բաժին են հասել Թաթայի երգերը։ Այնպես որ եթե դուք պատրաստ եք, ընդունեք որևէ էմոջիի կերպար, դեմք, ահա, դանել հակառակը։ Շատ լավն է, որ հաղթողները տխուր էմոջիների դեմքով էին, պարտվողները ուրախ էմոջիների դեմքով։ Առօրյա աշխարհ։ Եվ այսպես, սիրելիներս, մենք սկսում ենք երկրորդ փուլը։ Ուշադրություն էկրանին։ Վերջին զանգը։ Վերջին զանգը։ Ճիշտ է։ Հաջորդը։ Դուք եք։ Լավ։ Մենք ենք։ Այո։ Ամենալավը դու ես։ Ճիշտ է, ամենալավը դու ես։ Շարունակում ենք հաջորդը։ Էլ ինչ Ինչ։ Էլի շնորհակալ պապ, ձմեռ պապ, ձմեռ պապ։ Այո։ Եվ երգի անունը չէ։ Չէ, էս չէր։ Ձյուն ձմեռ պապ։ Ասեմ։ Ասեմ։ Ձյուն ձմեռ պապ և ինչ նշան է, ինչ սեռային նշան է տալիս։ Իքա Ահա, իգական ձմեռ պապի կողքին ով է լինում։ Ձյունանուշ։ Ձյունանուշ, շատ ճիշտ է, Ձյունանուշ։ Հա, Ձյունանուշ։ Այո։ Հաջորդը։ Թե Ճիշտ է։ Էդ իրանց։ Հա, Այո, հաջորդը։ Դուք եք նորից։ Անա, չէ։ Անա Աշխատել է։ Արևը։ Անապատի արև։ Անապատում տենց Քամի։ կանաչ է, հա? Երբեմն։ Լուսնում։ Դուք ինչ Մենք- անապատներ եք գնում։ Մենք Մի մենք օգնեք մեզ մեզ տվեք։ Միևնույն է միավոր չեք վաստակելու։ Մենք բայց Մի րոպե։ ասենք էլի։ Կարող եք Առաջին օգնել ձեր էմոջին չեմ մրցակիցներին, որտեղ հասկանում, միավորներով Չէ, շատ հեռու Չէ, են։ չէ, չէ։ Չէ, չեք օգնում։ Հաղթանակ։ Ձեր հաջողությունը չեք տալիս իրենց։ Համաձայն եմ, դրա մեջ կա խոր իմաստություն։ Առաջին էմոջին չեմ հասկանում։ Ինչ են, օրինակ, տերևը, Տերև ու չէ՞։ վերևում- Տերևը։ Տերևները, օրինակի համար։ Դեղին, դեղին։ Երկու դեղին, դեղին։ 45 րոպե հուշեցին։ Տերևները դեղին, դեղին։ Տեսնում եք, ձեր մրցակիցները առանց մի բառ հուշելու ինչ լավ են Մի գուշակում։ անգամից, երեք անգամից։ Տերևը ասում է, գույնը ասում է։ Ավելի շատ Մենք հուշակում են, ոչ թե Խաբուսիկ էր գուշակում։ առաջին էմոջ։ Հաջորդը։ Ո՞վ է։ Դուք եք սեղմել, Սեդա։ Ախ քամիներ, ախ քամիներ, թևեր, Ավելի շատ օ է, քան ա, ախ։ օ քամիներ։ Օ քամիներ, օ քամիներ։ Հաջորդը։ Բան, Ամերիկա, ես Ամերիկա։ չէ, ո՞վ ասա։ Նայեք ինձ, միանգամից պատասխանը կգա, դուք եք սեղմել։ Հա, Լոս Անջելես, Լոս Անջելես։ Ահա։ Ո ավելի կոնկրետ ինչ որ քաղաք։ Հոլիվուդում մենք խոսում ենք Շնորհակալություն։ հայերեն։ Հոլիվուդ, այո, շատ ճիշտ է։ Հաջորդը։ Ահա, դուք եք էլի։ Էս ինչ է։ Ինչ ենք տեսնում։ Երևանի Եռագույն։ աղջիկները, Ահա, Երևանի ինչպես? աղջիկները։ Երևանի աղջիկները։ Ինչ, ինչ? Երևանի աղջիկները։ Ինչու եք կաշկանդվում։ Ռելակս։ Երևանի Երևանի աղջիկները, աղջիկների, ճիշտ է։ Հաջորդը։ Դուք եք Սմոկ։ Ինչ։ Տեսել եմ, տեսել եմ։ Էլ չեմ մոռանա։ Չէ, մի րոպե։ Հա? Երկու անգամ շատ են ձեր միավորները, Չէ, դրա պիտի համար հուշես, չգիտեմ։ պիտի հուշես, Չէ, օգնեմ, չհուշեք, թե չէ։ խնդրում եմ, Դի այս հուշես։ անգամ արդեն։ Արս, արս, ջան, ասա, մենք Պարոն Գրիգորյան, մեմ հուշի։ Պարոն Գրիգորյան, մեմ հուշի։ Լավ, ինչ էմոջի։ Ինչ է, ինչ օրնեցակ։ Զարմանք, հետո Զարմացել է, վախեցել է, վախենա, վախենամ, Տեսա։ 3 2 վախենամ, վախենամ, Վախենում եմ, ասես չէ։ ասես չէ։ Վախենում եմ, որ կասես չէ, ճիշտ է։ Համբերատար ենք։ լավ։ Դուք եք Սմոկ։ 16, 16, 16։ Ահա, բրավո, բրավո։ Ինչպես- Նաև հաշվարկներից եք շատ լավ և սա մեր վերջին էմոջին էր ու ավարտված է նաև երկրորդ փուլը։ Եվ թե 4-4 թվերն էին, որ ձեզ բերեցին վերջնական հաղթանակ ու ձեր թվերն էլ 4-4-0 է այս պահին։ Իսկ 210 միավորը ձերն է։ Մենք շարունակում ենք առաջինի եթերում։ Նոտա, նոտա։ Ջիմի Հենդրիքսը ձախլիկ էր և գիթառը նվագում էր հակառակ շրջած։ Ամենաարագ թմբկահար Ջոյի Ջորդիսոնը վայրկյանում 22 անգամ հարվածում է թմբուկին։ Իսկ որքան հնարավոր է դանդաղ։ Համերգը մեկնարկել է 2001 թվականին ու նախատեսվում է ավարտել այն 2640 թվականին։ Այս փուլում երգերը հնչելու են արագ, դանդաղ և հակառակ ուղղությամբ։ Երեք ենթափուլերում առաջադրանքները լինելու են անհատական, մեկական հարց նույն սկզբունքով յուրաքանչյուր թիմին։ Նախորդ փուլերի արդյունքում առավել շատ միավորներ ունեցող զույգը որոշում է, թե ովքեր են սկսելու խաղը։ Որքան շուտ կսեղմեք կոճակը, այնքան ավելի շատ միավոր կվաստակեք, բայց այստեղ մրցակցություն չկա միմյանց հետ, որովհետև հարցերը անհատական են։ Նախնական 40 միավորից հետհաշվարկը կսկսվի յուրաքանչյուր վայրկյան պակասեցնելով 1 միավոր։ Եվ այսպես դուք եք որոշում, ով է սկսում այս փուլը։ Թող սկսի։ DJ Relax-ը և Հայ Արփին են սկսում այս փուլը ու առաջին ստեղծագործությունը արագացված տարբերակով հնչում է ձեզ համար, 40 վայրկյանը ձեր տրամադրության տակ է։ Don't cry, don't cry։ Ոչ, ով էր Little երգում։ bird. Ով էր երգում? Չեմ։ Մեր պատվիրակները Եվրատեսիլում։ Արամեն Պետրին է երգում։ Արամը։ Ձեզ հուշում են ձեր խաղընկերները, Արամեն օգտագործեք։ Պետրի։ MP3։ Արամեն Արամեն Պետրի։ Ահա, եւ ձեր խաղընկերները, քանի որ ձեզ հուշում են, նշանակում է, որ ձեզ մենակ չեն թողնում։ Մենք Ուստի ինչ է նշանակում, Արդեն որ խաղը Մենք ձեզ դուրս գալիս է։ որ not alone, Արդեն։ չէ՞։ Նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Սմոք, այնքան ես նվագում ես, երգը ինձ թվում ա ոնց էլ չլինի։ Բայց երգի անունը չգիտեմ։ Վերջերս համերգ էր Հայաստանում։ J-Lo։ Ահա։ Let's get loud. Let's get loud, այո, ճիշտ է։ Let's get loud. Այժմ Հաջորդ ստեղծագործությունը հնչում է ձեզ համար, ուղղակի ստեղծագործության դանդաղ տարբերակն է։ Pretty woman. Այո, եւ Pretty հայարփին միանգամից մշակեց Pretty Woman, ճիշտ է։ Կօգնեմ, Նույն կօգնեմ, հանգիստ սկզբունքով եղի։ դանդաղ Կօգնեմ։ երգը հնչում է միայն ձեզ համար, խնդրեմ։ Ռոքը։ System of a Down. Wake Up. Ես մի հատ գործ գիտեմ, այդ Wake Up-ն է System-ից։ Դե այդ բառը կա մեջը, տենց է սկսվում, բայց երգի վերնագիրը Հա։ Chop Suey։ Chop Suey, ճիշտ է, այո։ Հասկացա։ Եվ այժմ, սիրելիներս, հաջորդ առաջադրանքը ձեզ համար է, հնչում է երգի reverse տարբերակը։ All that you want. Այո, all that she wants. Ace of Base։ Հիանալի է, և նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Գիտեք արդեն։ Հա, ոնց չէ։ Ես մոտավորապես հասկանում եմ, որ մեծահոգաբար չեք սեղմում վահանակը։ Շնորհակալություն։ Ձեզ էլ ուզում եմ Աշխատանքային ցույց տալ, թե ինչպես սոլիդարություն կարելի է և երգը կոլեգիալ գուշակել սոլիդարություն, հարա։ ու դա չանել։ Ա, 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 Համը լավ է, գիտեք, այս երգը երբեք այս տարբերակով Պարենք այսքան համեն։ երկար չէինք պահել էլ։ They not like us, they not like us, they not like us, they not like us։ Եվ Kendrick Lamar, they not us. Not like us. Not like us. Kendrick Lamar, not like us։ 502 միավորով այս մեր անհավանական հիասքանչ սուպեր խաղ դրսևորողները ինձ հետ դեռևս գալիս են հաջորդ փուլ ու ենթադրաբար նաև կհասնեն սուպեր խաղ, բայց դուք տրամադրություններդ մի գցեք, որովհետև հաջորդ փուլում երգելու ենք, իսկ երգի մեջ միշտ կա ուրախություն։ Ավարտված է այս փուլը, սիրելիներս, առաջինը եթերում նոտա նոտան է և հաջորդիվ մենք մեր տաղավարը կտեղափոխենք կամ մեր տաղավարը կվերածենք կարաօկե ակումբի ու միասին կխաղանք բառաօկե։ Ստեղծագործելուց առաջ Չայկովսկին միշտ լվանում էր ձեռքերը, հավանաբար այդպես էր ծնվում մաքուր երաժշտությունը։ Այս փուլում երգեցողության մաքրությունը միավոր չի բերելու։ Կարևորը ճիշտ բառերն են ճիշտ պահին ու ճիշտ տեղում։ Երգում ենք կարաօկե, հայկական, ոչ թե հասարակ։ Երգերի մեջ բաց են թողնված բառեր, յոթական բառ ամեն երգում։ Մասնակիցը երգելու ընթացքում պիտի հիշի կամ գուշակի բաց թողնված բառը։ Յուրաքանչյուր ճիշտ երգված բառ ձեզ կբերի 10 միավոր, իսկ եթե բոլոր 7 բառերը երգեք, միանգամից կվաստակեք 100 միավոր։ Նախորդ փուլերի արդյունքում ամենաշատ միավորներ վաստակած մեր մասնակիցները, խոսքս Սմոքի և Սեդայի մասին է։ Հա, մենք։ Իրենք են Դեպի սկսում մռութիկը։ այս փուլը և ընտրում, թե որ երգն են երգելու։ Մռութիկը։ Մռութիկը։ Այո։ Սեդա, ինչ լավ է։ Խնդրեմ։ Առավոտ սենյակում դեռ մութ, հայտնվեց արևից էլ շուտ, լուսավոր ու պայծառ մի լույս ինձ արթնացնող։ Տնտլիկ կաթիկով խփեց ու անմեղ հայացքով կանգնեց, հասկացա, օրս ինչպես միշտ քեզնով սկսվեց։ Քո պստիկ գլխում այնքան հարց ու պատասխան, ոնց պիտի տակից դուրս գամ, բարդ է դա այնքան։ Մռութիկը քո համով հոտով, աչուկների քո փայլը, քեզ անուշի քո հեքիաթով, կժպտա անգամ չար գայլը։ Մռութիկը քո համով հոտով, աչուկների քո փայլը, ջերմ ու բարի քո ժպիտով, կանեմ առաջին քո քայլը։ Կանես առաջին քո քայլը։ Երկրորդ, երկրորդ բան էլ կա, Հա։ կա։ Այո։ Սուպեր խաղի համար անհրաժեշտ էր 3, բայց դուք 2 անգամ ավելիով գերակատարեցիք ձեր առջև դրված առաջադրանքը։ 6 ճիշտ երգված բառ։ եւ 60 միավոր։ Ի դեպ ասեմ, որ առաջին բառն էլ որ լույս երգեցիք, կարելի էր հասկանալ, որովհետեւ շող էր այնտեղ բառը, դուք ուղղակի լույս երգեցիք, բայց միտքը լույս էլ կարող լիներ։ Այո, այդ եմ ասում, դրանից երգի իմաստը չփոխվեց, բայց միավորը պակասեց։ Եվ այսպես, սիրելիներս, այս պահի դրությամբ, եթե անգամ դուք երկու երգերն էլ ամբողջապես ճշմարիտ երգեք, միևնույն է սուպեր խաղ ինձ հետ գալու են DJ Smoke-ը եւ Սեդա Սեյրանյանը, բայց ես առաջարկում եմ մրցույթից դուրս արտամրցույթային լսենք մեր թանկագին DJ Relax-ի եւ Հայարփի կատարումը, ընտրեք որ երգն եք ուզում երգել։ Կուզեի 4 տղան, բայց չէ, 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 չէ։ Ինչու՞։ Շատ եմ սիրում, բայց դե շատ ավելի լավ է, որ շատ եք սիրում։ Բոլորով կերգենք, չէ՞։ 4 տղան։ Այո։ Այո։ Լավ, եկեք։ Եվ այսպես արտամրցույթային կատարում մեր 4 մասնակիցների կողմից 4 տղա։ Գնացինք մեր թվեր։ Դատարկ ու անձայն օրերը անցան, և մենք չորս հոգով սիրով երգով գնում ենք առաջ, սիրուն ընդառաջ, ես եմ փնտրում հոգու երազ, ախ երանի ես քեզ գրկեմ, ախ երանի ես քեզ շոյեմ, ախ երանի քեզ համբուրեմ, իմ պես միայն դու։ Դե արի սիրուն աղջիկ արի, որ ծանոթանանք, տիկո, ռապո, ամբոմա, մեզնից ով է լավ, դե ասա սիրուն աղջիկ ասա, միտքդ հասկանամ, մի թող սիրուն խելանամ։ Բրավո! Եվ եթե դա ձեզ կմխիթարի, 7-ից 7-ն էլ ճիշտ եք երգել, բայց ավաղ ոչ մի միավոր այն չի տա։ Եվ ավարտված է բառահոգ է փուլը։ Շնորհակալություն Հայարփի, շնորհակալություն DJ Relax։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, իսկ մեր սուպեր խաղացողների DJ Smoke-ի և Սեդա Սեյրանյանի հետ կհանդիպենք սուպեր խաղում։ Ֆրենք Սինատրան համերգային շրջագայություններով երբեք Ամերիկայի Միացյալ Նահանգներից դուրս չի եկել։ DJ Smoke-ը պատրաստ է նույնիսկ կաշվից դուրս գալ, որպեսզի իր խաղընկերոջը բացատրի այս փուլում հնչող 7 երգերը։ 7 երգ և 120 վայրկյան գուշակելու համար։ Սեդա, դուք կրելու եք ականջակալներ և լսելու եք հաճելի, բայց բոլորովին այլ երաժշտություն։ Իսկ դուք, Smoke, պետք է ամեն կերպ փորձեք այդ 120 վայրկյանի ընթացքում ցույց տալ ձեր խաղընկերոջը, թե որ երգերն են հնչում տաղավարում։ Ես կարծում եմ, որ դուք այնքան սուպեր խաղ եք ցուցաբերել, որ այս փուլը պետք է շատ արագ հաղթահարենք ու միանգամից արժանացնենք ձեզ մեր նոտայի այս հրաշալի սոլի բանալին, որը այս ծրագրից հաճելի հուշ կդառնա ձեզ համար։ Եվ եթե պատրաստ եք, մենք կարող ենք սկսել սուպեր խաղը։ 7 երգ 120 վայրկյան։ Սմոք, խնդրում եմ, դուք գաք տաղավարի կենտրոն։ Սուպեր խաղը սկսված է։ Տես, քեզ սիրում եմ։ Հա, ետ նայիր ու տես։ Ետ նայիր ու տես։ Այո։ Ես Սերս, սերս, քեզ սիրում եմ։ Սերս, գաղտնի, գաղտնի, թող մնա։ Սերս, գաղտնի։ Անցնենք։ Սիա, սիա, շոու։ Snowman, snow, Snowman, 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 ահա։ Snowman։ Помолимся за родителей. Помолимся. Անցանք։ Ռուսերեն ա։ Անցանք, անցանք։ Ես առանց քեզ կապրեմ առանց արևի։ Ձախ, ձախ, հարութ, ձախ, հարութ։ Ես առանց քեզ, առանց քեզ, առանց քեզ, առանց քեզ, կապրեմ առանց, ես առանց քեզ, ես առանց քեզ, ես առանց քեզ, ապրես։ Հաջորդը։ Անգլերեն։ Lady Gaga, Poker Face, Poker, Poker Face, Lady Gaga. Lady Gaga. Poker Face։ Poker, poker face, poker face, poker, Poker։ Poker face, այո։ Липкий, хмурый день светлее. Ռուսերեն, ժպիտ, улыбка, улыбка, ռուսերեն, улыбка, Улыбнись. Այո, улыбка, улыбка, Улыбка։ Улыбайся. Улыбка, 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 Да, наверняка. Այո, улыбайся, Улыбка։ ընդունում եմ, улыбка, գնացինք։ Նայ, սերս, Սերը։ Գաղտնի, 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 Գաղտնի։ Թող Գաղտնի մնա, սեր։ թող մնա, սերս գաղտնի, թող մնա, գաղտնի, սերս գաղտնի, թող մնա։ Շատ էմոցիոնալ։ Շատ էմոցիոնալ եք։ Լավ էլի։ Ես չգիտեմ ինչ ասեմ, որովհետև դուք ամբողջ ընթացքում ուղղակի այնքան փայլուն եք խաղացել, ուղղակի սուպեր բառիս բոլոր ու լավագույն իմաստով, որ սուպեր խաղը, բայց դե խաղն ունի իր կանոնները։ Ոչինչ, չենք հուսահատվում, փոխարենը հիշում ենք, թե ինչ լավ էր անցնում ընթացքը։ Սեդա, խնդրեմ, համեցեք։ Ես շատ շնորհակալ եմ լավ խաղի համար, ձեզ մաղթում եմ հաղթանակներ մնացած բոլոր բնագավառներում։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, կարելի է ասել այս ոչ այդքան տխուր, բայց միևնույն է լավ տրամադրությամբ էլ ավարտվում է մեր այսօրվա եթերը, իսկ մեր բենդ էլ ձեզ համար կատարում է Իվետա Մուկուչյանի երգերից սիրելին։ Կանգնել եմ առվի ափին,